Արման Սարոյանի հետ կապված գործը Արմավիրի դատարանում հայցի ապահովման միջոց են կիրառել, դուք եք կիրառել, որ նա կարող է պաշտոնավորել, այսպես ասած, հա, եւ ընդդիմախոսները ձեզ մեղադրում են այդ որոշումը կայացնելու մեջ, նաև ասում են, որ դատարանը այսուհետ կարող է նաև ծիսակարգերի վերաբերյալ հայցեր կայացրած որոշումները ես չեմ մեկնաբանում։ Լավ, դատարանը այդ իրավասություն ունի, պարոն Հովհաննիսյան։ Դե եթե արել է, արվել է, նման ուրեմն իրավասություն ունի։ Իսկ երբևէ եղել է սա նախադեպ է։ Չէ, առաջին անգամ է ինձ մոտ նման բան։ Ըստ էության դուք ամբողջությամբ կարելի ասել, այս պայծրությամբ բավարարել եք այն միջնորդությունը Արման Սարոյանի պահանջը, թեև դրա անունը դրել եք հայցի ապահովման միջոց, բայց ինքը շարունակում է պաշտոնավար, դա նորմալ է, հայցի ապահովման։ Ես չեմ մեկնաբանում իմ կայացրած որոշումները, ես չեմ մեկնաբանում։ Ինչ որ գրված է, գրված է։ Ինչ դուք ձեր խղճի առջև հանգիստ եք, որովհետև դատավորը նաև իր խղճի համոզմունքների։ Այո։ Այդ որ ասում եք հոգեկան տառապանք կպատճառվի Արմեն։ Չեմ մեկնաբանում։ Այդ ձեր բոլոր հարցերը վերաբերում է հոգեկան տառապանք։ Ձեր բոլոր հարցերը վերաբերում է իմ դատական ակտին։ Ոնց գնահատել եմ, այն ձև էլ ակտի մեջ գրված է։ Ասում եմ, որ դուք օրենք եք խախտել, որովհետև չպիտի միջամտեիք պետության եկեղեցու գործերին որպես Ես վարույթ ընդունելով դատական պաշտպանության իրավունք եմ ապահովել։ Իմ կարծիքով Առհասարակ գիտեք, երեխեք հարց եմ տալիս։ Սա մեկնաբանում եք, մյուս հարցերը չեք մեկնաբանում։ Այդ ասում եք դատական պաշտպանության Հայցը ներկայաց չէ, դուք ակտից եք հարցեր տալիս, ես էլ պատասխանում եմ ակտի։ Նաև ձեր գործողությունների մեջ համընդհանուր, չէ՞։ Ես կարծում եմ, որ դա վարույթ ընդունել եմ։ Նախկինում եղել է նման դեպքեր։ Որ Հայաստանի իշխանությունները միջամտում են եկեղեցու գործերին։ Սա ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Իրավական տեսանկյունից քաղաքական խնդիր չեք զսպվածության վարքագծի կանոնի պահպանում է։ Մի րոպե թող պատասխանի։ Աթաբեկյանը ձեր մտերիմ ընկերն է, ԲԴԽ նախագահ, որը կապեր ունի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Նիկոլ Փաշինյանը պահանջում է կաթողիկոսի հրաժարականը, տարբեր Չէ, հələ։ Կապ ունի դա։ Ես ոչ մի կապ չունի, այսինքն Ոչ։ Դուք Արթուր Աթաբեկյանի մտերիմ ընկերն եք։ Արթուր Աթաբեկյանի գործընկերն եմ, իմ երկար տարիների մտերիմ ընկեր եք, թե չէ։ Այո, մենք ընկերներ ենք, գործընկերներ ենք, երկար տարիներ միասին աշխատում ենք։ Եվ այն